Եվ այսպես արգելի հերոստատի տող մենք շարունակում ենք մեր աշխատանքը առաջին ծրագրի ուղիղ եթերում, մենք ունեցել ենք բավականին դրական առավոտվա սկիզբ եւ շարունակում ենք մեր դրական առավոտը, քանի որ արդեն մեր հյուրը մեր տաղավարում է, իսկ թե ով է մեր հյուրը կներկայացնի ձեզ մադոննա։ Ինչպես ծրագրի առաջին հատվածում նշեցինք, մեզ մոտ այսօր կհյուրընկալվի Սոնա Եսայան Dance Studio-ի ղեկավարական ղեկավար Սոնա Եսայանը։ Բարի լույս Սոնա։ Բարի լույս Սոնա։ Շնորհակալություն, որ առավոտը սկսում ես մեզ հետ։ Ձեզ էլ շնորհակալություն։ Ներկայացնենք հերոստատի տողին Սոնա Dance Studio-ն։ Այ Սոնա Եսայան Dance Studio-ն հիմնադրվել է 2014 թվականին։ Արդեն 3 տարի է ինչ կանք, այդ ընթացքում հասցրել ենք բազմաթիվ հաջողություններ գրանցել, ոչ միայն սաների, ուսանողների, աշակերտների հետ կապված, այլ նաև բազմաթիվ համագործակցություններ ենք ունեցել տարբեր երկրից երգչուհիների հետ, հերոստային հայտնի պրոյեկտների հետ եւ ոչ պակաս հայտնի ոչ հերոստային պրոյեկտ, հերոստատեսային պրոյեկտների հետ ունեցել ենք համագործակցություն բազմաթիվ երաժշտական խմբերի հետ։ Այդպես կարելի ասել ես այս 3 տարվա մեր կատարած աշխատանքից գոհ եմ։ Իսկ ո՞ն է ներկայիս գործունեությունը Dance Studio-ի։ Ներկայիս գործունեությունը սկսեմ երևի թե ամենասկզբից, արդեն նշեցի, որ 2014 թվականին է հիմնադրվել Սոնա Եսայան Dance Studio-ն, բայց արդեն 1 տարի անց մենք նկարահանել ենք Տեսա Հոլովակ հիփ-հոփ պարավոճում։ Կարելի է ասել, մենք Հայաստանում առաջինն էինք, որ խմբակային աշխատանք կատարեցինք հիփ-հոփ պարավոճում, ավելի մինիմալիստական ժանրում։ Եվ հենց Տեսա Հոլովակն էլ այդպես կոչվում են, մինիմալիստիկ։ Չեմ ուզենա շատ փակագծերը բացել, բայց առաջիկայում Սոնա Եսայան Dance Studio-ն կներկայանա Պարային մեծ նախագծով։ Հիանալի է։ Ում հետ է համագործակցում Սոնա Եսայան Dance Studio-ն Աստղերից։ Աստղերից։ Համագործակցությունները շատ տարբեր են եղել, հա, այս 3 տարվա ընթացքում, բայց ներկայիս համագործակցությունը կշեշտեմ, Լիլիթ Հովանեսյանի հետ ենք համագործակցում, հասցրել ենք 1 տարի արդեն ինչ համագործակցում ենք, հասցրել ենք բազմաթիվ գործունեություններ ծավալել։ Առաջին համագործակցությունը դա եղել է նրա մենահամերգների շրջանակներում, որ եղավ Միացյալ Նահանգներում, ես համերգի խարիոգրաֆն էի։ Այնուհետև եկավ արդեն նրա մենահամերգների շրջանը, մեկնեցինք Եվրոպա, եղել ենք Եվրոպայի 10 քաղաքից ավելի տեղերում, եղել ենք Ռուսաստանի 15 քաղաքներում։ Այդպես։ Ես պատկերացնում եմ, ինչ հիանալի ժամանակ է անցել։ Շատ, եւ ինքը ցենց ծավալուն էր, շատ աշխատանքը բարդ էր, բայց միևնույն ժամանակ շատ ցավալի։ Օրինակ ինձ հետաքրքրեց նաեւ մի բան, որ եթե կա աշխատանքային թիմը, եթե դուք ունեք բարուիներ, իսկ կան մարդիկ, ովքեր հենց պրոֆեսիոնալ բարուիներ են եւ ուզում են ձեզ հետ համագործակցել, ինչպես կարող են նրանք ներգրավել։ Այդ դեպքում ճիշտ է, մեր սաները, մենք ունենք մեր սաները, ովքեր որ սիրողական մակարդակից տեղափոխվում են արդեն պրոֆեսիոնալ մակարդակ, բայց այն պարուհիները, ովքեր որ արդեն պրոֆեսիոնալ են, ովքեր որ ունեն պարային ճանապարհ անցած ուղի, այդ դեպքում անհատական լսում եմ անցկացնում պարուհու հետ, եւ դրանից հետո արդեն պարզ է դառնում, թե պարուհին համապատասխանում է իմ պահանջներին, թե ոչ։ Քանի որ միայն ողնելով չէ, հա, որ կարելի է հիմնվել ողի վրա, ես շատ մեծ ուշադրություն եմ դարձնում դիմախաղին, շատ մեծ ուշադրություն եմ դարձնում կեցվածքին, ողային կեցվածքին եւ իհարկե ողային կառուցվածքին, որովհետեւ նույնիսկ դիտողին, հա, հանդիսատեսին շատ հաճելի է, երբ որ ողին այդ բոլոր հատկանիշները ունի, ու դրանք կարելի ասել ողի լրացումներ են, որը որ պետքա պարտադիր պահպանվի, որ դրանք չափանիշներ են, որոնք որ պետքա անպայման ողին ունենա։ Ողիները պիտի լինեն բավականին խարիզմատիկ, որպես։ Այո, անպայման։ Գեղեցիկներ, անպայման։ Ես համամիտ եմ, օրինակ, որովհետև օրինակ ես ունեմ շատ ընկերներ ողող, թե հիփ-հոփ, թե contemporary, օրինակ, ինձ համար շատ կարևոր է, երբ որ ես նայում եմ ողին, թե ինքը ողում է հիփ-հոփ, ես անպայման պիտի նկատեմ հայացքում այդ համարձակությունը, եթե ես նայում եմ contemporary, ես պիտի տեսնեմ այդ հոգու բարը, որպեսզի հավատամ։ Անպայման, ամեն մի ողջ ունի իր հոգեվիճակը, դու պետքա դա զգաս, պետքա զգալով ողես, հիփ-հոփը, ինչպես նշեցիր, ինքը ավելի կտրուկ է, ավելի կարելի է
բարով մի փոքր այնպես ագրեսիվ, հա, եթե կարելի ագրեսիվ համարել։ Իսկ contemporary-ն ինքը ավելի հոգեվիճակային է, ավելի թեթև է, դու ես հոգու բար եմ դրել contemporary ոճը, այո, իմ ամենասիրելի ոճն է։ Ես միանշանակ շատ եմ սիրում, ես բարում եմ contemporary եւ մասնագիտական առումով։ Դուք փաստորեն բավականին երկար ճանապարհ անցած եւ ձեր ուսանողներին, ձեր բարոյիներին դուք աշխատում եք, որպեսզի նրանք ունենան progress հենց հոգեվիճակի առումով, կան այդքան, եթե կամ օրինակ եթե hip-hop է, այդ համարձակությունը, որ օրինակ շատ սիրուն է, որ աղջիկը շատ դուխով hip-hop է բարում։ Բնականաբար, դա չէ, եթե նշում եմ, ուրեմն կարող եք միանգամից արդեն եզրակացնել, որ աշխատում եմ այնպես իմ սաների աշակերտների ուսանողների հետ, որպիսի այն դասերը, հա, որոնք որ տալիս եմ ճիշտ հասնի իր նպատակին։ Բացի դրանից, բացի պարելուց, նաև մեր ստուդիոն դասավանդում է բեմական խոսք եւ պարի պատմություն, որովհետեւ շատ կարեւոր է իմանալ, եթե պարում ես, շատ կարեւոր է իմանալ, թե պարը որտեղից է առաջացել, որտեղ է զարգացել ու հետագա ընթացքը։ Մի փոքր շեղվենք եւ խոսենք Pan Armenian Awards-ում կատարած ձեր աշխատանքի մասին Լիթովանսյանի հետ։ Հա, վերջերս կայացավ Pan Armenian Entertainment Awards-ը, այդտեղ կատարել էի շատ հատուկ աշխատանք, հետը Տիմո Տեսալովակի հիման վրա բեմադրություն էի արել։ Այդպես ես ցավոք չկարողացա մեկնել Միացյալ Նահանգներ, պետք է մեկնեի, բայց չկարողացա, քանի որ նոր էի վերադարձել Ռուսաստանից եւ այնքան գործեր այստեղ, այնքան շատ էր, որ ես ուղղակի ֆիզիկապես չէի կարող հասցնել մեկնել այնտեղ, բայց ամեն ինչ շատ հիանալի է ստացվել, որովհետև այնտեղ կապի մեջ էի այնտեղի պարուհիների հետ, թե հեռախոսազանգերով, թե Skype-ի միջոցով, այնպես որ իրենք իրենց աշխատանքը հիանալի են կատարել։ Եվ ես այս պահին ուզում եմ առաջարկել, որ հենց հիմա մենք բոլորս միասին դիտենք Տեսալովակը Լիլիթ Թովասյանի հետ Team O, որտեղ հենց դուք եք պարում, այնպես որ դիտենք եւ վերադառնանք եւ շարունակենք զրույցը։ Այստեղ մենք դիտեցինք Լիլիթ Հովանիսյանի Տեսալովակը եւ օրինակ ես ասեմ, որ ես միանշանակ նկատեցի հենց այդ համարձակ աղջիկների բարը հիփ-հոփ մաջում։ Եվ վերջին հարցը Սոնա։ Սոնա Սարյան Dance Studio որ տարիքից կարող են ընդունվել աղջիկները եւ ովքեր կարող են ընդունվել։ Սոնա Սարյան Dance Studio կարող են ընդունվել ոչ միայն աղջիկները, երեխաները, հա։ Կարող են ընդունվել 4 տարեկանից, տարիքային սահմանափակում չունենք, կարող են գալ բոլորը, մեզ մոտ հաջողում են նույնիսկ 50-նանց տիկնայք, ովքեր որ ուղակի գալիս են ժամանակ անցկացնելու, գալիս են ինչու՞ չէ նիհարելու։ Սոնայ Սենդեն ստուդիոյում ուսուցանվում է բոլոր պարավոճերը, թե ժամանակակից, թե ազգային ազգագրական, այնպես որ բոլորը կարող են գալ թե ժամանակ անցկացնել, թե սիրողական պարել եւ թե ինչու՞ չէ պրոֆեսիոնալ բարերի հաճախել։ Շնորհակալություն Սոնա, առաջին էսեք սկսելու համար։ Շատ շնորհակալ եմ ողջունում ձեր գործունեությունը եւ ձեզ մաղթում հաջողություն եւ կարծում եմ, որ դուք միանշանակ կունենաք նորանոր հաջողություններ եւ մենք դրա մասին կտեղեկանանք անպայման։ Հիշեցնենք ձեզ հարգելի հեռուստատեսող, որ մեր հյուրն էր Սոնա Եսայան, Dance Studio-ի գեղարվեստական ղեկավար Սոնա Եսայանը։ Իսկ մենք շարունակում ենք մեր աշխատանքը Hub News-ի եթերում, իսկ այս պահին ընդհատվում ենք փոքրիկ գովազդով, որից հետո կշարունակենք մեր աշխատանքը գովազդ մեր եթերում։